Եթե սուրճի շուկայում, օրինակ, առավել մեծ ծավալներ ունեցող տնտեսվարող սուբյեկտն ունի 47% մասնաբաժին, երկրորդը 3%, իսկ երրորդ և մնացած ընկերությունները 1%, ապա առաջին երկու ընկերությունները կարող են համարվել գերիշխող դիրք ունեցող, իսկ երրորդն ու մնացածները ոչ։ Տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքի համաձայն երկու տնտեսվարողներ գերիշխող են, եթե միասին գրավում են տվյալ շուկայի առնվազն կեսը։ Ազգային ժողովի ծառուկյան խմբակցության 3 պատգամավորներ առաջարկում են փոխել մոտեցումը, քանի որ 3% մասնաբաժինը համեմատելի չէ 47%-ի հետ։ Հոկտեմբերի 12-ին նիստում կառավարությունը քննարկեց նախագիծը, ներկայացնելով իր մոտեցումները։ Օրենքի նախագծով առաջարկվում էր, որ եթե 50% են երկու կազմակերպությունը կազմում շուկան, իրան կարող են գերիշխող դիրք ճանաչվել, եթե առնվազն 1-ը, առնվազն 5% պետք է շուկա։ Մենք առաջարկել ենք, որ այդ 5%-ը բարձրացվի շեմը 10%։ Նախագծով նաև առաջարկվում է 4 առևտրային խանութներից բաղկացած ցանցը ճանաչել գերիշխող դիրք ունեցող, եթե դրա տարեկան շրջանառությունը գերազանցում է 500 միլիոն դրամը։ Մենք առաջարկել ենք, որ ոչ 500 միլիոն, այլ 1.5 միլիարդ միլիոն, որտեղ մեր ուսումնասիրությունը ցույց են տալիս, որ փոքր խանութները տարեկան շրջանառությունը կազմում է մոտավորապես 300 միլիոն դրամի չափով, այսինքն որ շատ փոքր խանութները չհայտնվեն այդ դիրքում, մենք առաջարկել ենք 1.5 միլիարդ։ Գերիշխող դիրք ունեցող կազմակերպությունները պետության վերահսկողության ներքո են։ Այս ընկերություններն ունեն մեկ սահմանագիծ, որը չպետք է անցնել։ Այն է չհիմնավորված և խտրական անգների սահմանումը։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության նոր նախագծով, որը ներկայացվել է Իդրաֆտ ԵՄ կայքում, առաջարկում է կանոնակարգել գերիշխող դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտի կողմից ապրանքի գնի բարձրացման և պահպանման դեպքերը։ Այս օրենքի նախագծով ցանկանում են սահմանել կետ, որի համաձայն այդ կազմակերպությունները, որոնք գերիշխող դիրք են ունեն, չի կարող համարվել իրենց կողմից գերիշխող դիրքի չարաշամ, եթե իրենց կողմից բարձրացված կամ պահպանմամբ ծառայությունների կամ ապրանքների մասով իրենց շահութաբերություն 12%-ից ավել չի կազմում, այսինքն եթե կազմակերպությունը գուցե անհիմն գնի բարձրացում է տվել, բայց իր շահութաբերությունը 12%-ից եւ ավելին չի կազմում, ապա նա չի համարվում ըստ էության անբարեխիղճ մրցակցություն կամ տնտեսական մրցակցության օրենքի կոպիտ խախտումներ։ Փաստաբան Դավիթ Ասատրյանն այստեղ լուրջ ռիսկ է տեսնում։ Նրա խոսքով, եթե կազմակերպությունը պնդում է, որ 12%-ից ավելի շահույթ չունի, ապա ոչ ոք չի կարող պարզել դա, քանի որ հաշվապահությունը անձի բանկային գաղտնիքն է։ Ոչ միայն կոռուպցիոն ռիսկեր կա այստեղ, քանի որ այդ գործնեությունը շահույթի բաշխման, շահույթի ձևավորման հասարակությունը չի կարող տեղյակ լինել երբեք, դա առաջին է։ Երկրորդ էլ, եթե նույնիսկ տեղյակ է լինի, ինչ որ գործիքը կազմում տեղյակ լինի, ապա կազմակերպությունը իր գործնեությամբ կարող է ցանկացած դեպքում մի քանի բնակարան գնել կամ մի քանի թանկարժեք մեքենաներ գնել, իր շահույթը չմեծացնել և գինը բարձրացնել, բայց դա չի կարող նշանակել, որ քաղաքացիները պարտավոր են այդ ավելացված գնի համար վճարում կատարել։ Մասնագետները գտնում են, որ հարկավոր է որոշակի երաշխիքներ նախատեսել օրենսդրությունում, որպեսզի քաղաքացիական հասարակությունը կարողանա վերահսկել գերիշխող դիրք ունեցող ընկերությունների դաշտը։